ես մի քանի անգամ այդ մասին խոսել եմ, որ պետք է այդ փոփոխությունները իրականացնեն շատ խելամիտ ձևով։ Այսինքն այն մոտեցումը, երբ որ ունենում ենք նոր ռեկտոր եւ միանգամից այսպես ասում եմ մարդկանց աշխատանքից ազատելու process եւ այն, նկատի ունեմ այդ տեղակալներ պրոռեկտորներ, դա նորմալ է, բայց կարծում եմ, որ այդ մոտեցումը, որ պետք է ազատվենք հներից, չգիտեմ, եւ այլն եւ այլն, դա չի աշխատում։ Ճիշտ մոտեցումը հետեւյալն է, դու պետք է ասես, որ ես ունեմ հետեւյալ խաղի կանոնները, հա, եւ այդ խաղի կանոնները մենք մշակում ենք համատեղ կոնսենսուսով։ Դրանք ողջամիտ կանոններ են, ուղղված են բարեփոխումներին, լավացմանը, եւ այդ կանոնների ընդունումից հետո մեզ տրվում է որոշակի ժամանակ, որից հետո նոր կորոշվի, թե ովքեր կարողանում են այս կանոններով խաղալ, ովքեր չէ։ Բայց միանգամից ասել, որ ասենք այս մարդիկ վատնեն, եկեք միանգամից իրանցից պրսնենք, դա արդար չի, որտեղ հնարավոր է այդ մարդիկ, եթե դուք նոր իրավիճակ ստեղծեք, նոր կանոններ դնեք, հնարավոր է այդ մարդիկ կարողանան աշխատել այդ կանոններով և անիմաստ տեղը, հա, մարդկանց, ասենք, կրթության ոլորտից չհանել։